Հարցն. Հարսեն սիպտակ շորերը, սիպտակ վնմաները, դուք լուրցրալն վննան գլող թազակեց տվալ, հարսեն թազա դուխին, հարսեն կլխեն քողը, գլոխը կախ հարտնը, աչկերը կախ հարտնը, ձերքերը պիցիրսնում չի թապարկյա, ձերքերը պիցիրսնում չի թապարկյա, մանկուց հարտնը, հուրուց հարտնը, մնասած հարտնը, գլոխը կախ հարտնը, խմորն անե, պյուլերն անե, տոնը սիրփի, հայաթը թմուսցնե, քանե ամեսա հնցալ հելա խուխավ չի մնացալ, էս խե խուխավ չի, փորը ռվամ չի, հմաչու մաշին ամաչ դուսկյա, ցավերը փռնալա խոխայա բերալ, մանկուց հարտնը, մնասած հարտնը, հուրուց հարտնը, գլոխը կախ հարտնը, սկեսվորը ջողաբատվալ, հարտնը, սիպտակ շուրերավ հարտնը, սիպտակ վննմաներավ հարտնը, մակալ օրուց հարտնը.